Վերջին երկու տարում բուհական համակարգերում ընթացող բարեփոխումների գործընթացը, այսինքն եվրոպական բուհական համակարգին ինտեգրվելու փորձն իր հետևանքներն ունեցավ նաև Երևանի հյուսիսային համալսարանի Թումանյան մասնաճյուղում։ Այստեղ անորոշ վիճակ էր, անգամ որոշ ժամանակով կասեցվել էր մասնաճյուղի գործունեությունը, քանի որ փոփոխություններ էին կատարվել նաև Հայաստանի Հանրապետության լիցենզիայի մասին օրենքում։ 2014 թվականի ապրիլի 14-ից արդեն Երևանի հյուսիսային համալսարանի Թումանյան մասնաճյուղը անժամկետ լիցենզիա է ձեռք բերել։ Հանդիպման ժամանակ այս մասին մասնաճյուղի ուսանողներին հայտնեց Երևանի հյուսիսային համալսարանի հիմնադիր ռեկտոր Բորիս Մագիչյանը։ Մեզ վերջապես հաջողվեց երկարատև աշխատանքների արդյունքում ուրեմն հյուսիսային համալսարանի Ալավերդու բաժանմունքը լիցենզավորել, և մենք ունեցանք առանձին լիցենզավորված հաստատություն, այսինքն հյուսիսային համալսարանը Ալավերդի քաղաքում, և այդ լիցենզիան, որ մեզ տվել են, մեկ ամիս է, որ մենք վերականգնել ենք մեր նախկին իրավունքը։ Երևանի հյուսիսային համալսարանի հիմնադիրը ուսանողների հետ հանդիպման ժամանակ կարևորեց լիցենզիայի ձեռքբերումը և նշեց, որ այդ հանգամանքը պարտավորեցնում է բարելավելու կրթական մակարդակը։ Ուսանողների առաջ խնդիր է դրվում հասնել այնպիսի մակարդակի, ինչպիսին ժամանակին Սանահինի համալսարանն էր։ Երկու տարուց տոնվելու է Սանահինի համալսարանի 1050 ամյակը։ Դեռևս միայն հյուսիսային համալսարանն ունի նման լիցենզիա, այլ վայրում, այսինքն Ալավերդի վայրում, Ալավերդի քաղաքում բարձրագույն կրթություն իրականացնելու մասին, և դա մենք պիտի օգտագործենք Սանահինի համալսարանի 1050 ամյակը 2016 թվականին ըստ արժանավորին տոնելու, նշելու, այդ հոբելյանը իրականացնելու համար։ Հանդիպման ընթացքում խոսվեց նաև համալսարանի ձեռքբերումների մասին։ Վերջին երկու տարիներին Երևանի հյուսիսային համալսարանն ընդգրկվել է 4 դրամաշնորհային ծրագրերի մեջ, ընդ որում ծրագրերում ընդգրկված բուհերից միայն Երևանի հյուսիսային համալսարանն է ոչ պետական։ Համալսարանի Թումանյան մասնաճյուղում այս պահին 3 ֆակուլտետ է գործում՝ տնտեսագիտություն, մանկավարժություն և իրավագիտություն, ինչպես նաև կից գործող բժշկական քոլեջի 2 մասնագիտություններ՝ քույրական գործ և ատամնատեխնիկական գործ։ Թումանյան մասնաճյուղն այս պահին մոտ 200 ուսանող ունի։ Նոր ուսումնական տարում Երևանի հյուսիսային համալսարանի Թումանյան մասնաճյուղում գործող ֆակուլտետների թիվը կավելանա ևս մեկով, ընդունելություն կկատարվի նաև հաշվողական տեխնիկա ֆակուլտետում։ Էմա Պետրոսյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։